Աղաչում եմ, մի վրդովվեք, եթե ասեմ փառասերին հենց փառասեր, ոչ թե համեստ, սրիկային հենց սրիկա, ոչ թե ազնիվ, հեռակային հենց հեռակա, ոչ թե ներկա։ Աղաչում եմ, մի վախեցեք անկեղծ խոսքից, անկեղծ խոսքը չի սպանում, փակ խոցեր է միայն բանում։ Թե սոված եք և երեխա, մի վախեցեք լաց լինելուց, դե քանի դեռ նա չի լալիս, ծիծ չեն տալիս։ Մի վախեցեք ժանգոտ թասից ժանգ քերելուց, նա դրանից չի փչանա։ Մի վախեցեք կեղծի մասին ճիշտ գրելուց, նա դրանից կքչանա։ Աղաչում եմ, և թվաբան եղեք մի քիչ, բայց պայմանով այս ամոքիչ, ոչ թե ճշտին սուտ գումարեք, այլ բաժանեք սուտը ճշտին, ոչ թե վշտին գութ գումարեք, այլ բաժանեք գութը վշտին։ Եվ պարծեցեք ոչ թե հարցով, հպարտացեք լոկ լուծումով, փակագծի ճիշտ բացումով, մնացորդով ու քանորդով։ Աղաչում եմ, եղեք նաև քիչ հոգեբան, եթե որդին տրտում երգով իր ծնողի մահն է սգում, աղաչում եմ, մի ընդհատեք, ինչ է թե նա լավ չի երգում։ Աղաչում եմ, այս և նման այլ հարցերում երբևիցե ինձ չաղաչել։